Արև ձեզ սիրելի հայրենակիցներ, օր ուրբաթե եւ ժամը 5:30-ից սկսում ենք մեր հաղորդումը, բույսերի աշխարհ հաղորդաշարը, որի հեղինակը եւ վարողը ես եմ, բժշկագիտության դոկտոր պրոֆեսոր Ռաֆայել Հովանիսյանը։ Հաղորդաշարը իր մեջ պարունակում է բուժման բնական մեթոդներով, բուժման երկու հզոր միջոցները, դրանք են, որոնք են ուրեմն բուսաբուժությունը, դեղաբույսերով բուժումը եւ սննդի միջոցով բուժումը, սննդաբուժությունը։ Իհարկե բնական այլ միջոցներ էլ կան բուժման, բայց այս երկուսը հատկապես համարվում են բնական միջոցով բուժման հզորագույն մեթոդներ։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, ես կավարտեմ իմ այսօրվա նյութը, որը կտևի մի 5-6 րոպե երևի կամ մի փոքր ավել։ Դուք պատրաստեք ձեր հարցերը, հետո կուղեք ուղիղ եթեր 547-36-68 հեռախոսահամարով և ես ուղիղ եթերում կաշխատեմ պատասխանել ձեր բոլոր հարցերին, ինչքան որ հնարավորություն կունենամ։ Անցյալ անգամ, եթե դուք դիտել եք, ովքեր որ դիտել են, ես խոսում էի ուռուցքային հիվանդությունների մասին։ Այսօր ուզում եմ կրկնել, ամփոփել ուղղակի անցյալ անգամվա նյութը, ովքեր որ մանավանդ չեն դիտել, և հետո անցնել ուռուցքային հիվանդությունների բուժմանը։ Իհարկե, երբ ես ասում եմ ուռուցքային հիվանդություններ, ես հիմնականում ի նկատի ունեմ չարորակ ուռուցքները, որի բնագավառում հատկապես վերջին տարիներս բավականին մեծ առաջխաղացում կա բուժման մեթոդների մեջ, և կարելի ասել, որ հատկապես բնական մեթոդներով, այլ ընտրանքային մեթոդներով բուժումը բավականին լավ արդյունք է տալիս հակառակ քիմիոթերապիային կամ ճառագայթմանը, որը ոչ բոլոր հիվանդներն են կարողանում ենթարկվել այդ բուժմանը, որ օրգանիզմը ընդունի, չի ընդունում շատերի մոտ։ Դա ես հետո կասեմ առանձին։ Ուրեմն հիմա ես ուզում եմ ասել, որ պատճառների մասին, թե չարորակ ուռուցքները, ուռուցքային հիվանդությունները, ինչ պատճառներ կան, որոնք ունեն բերում հասցնում են դրանց առաջացմանը։ Առաջացման պատճառները բազմաթիվ են, սկսած ժառանգական առանձնահատկություններից, ժառանգականությունը մեծ նշանակություն ունի, մեծ դեր է խաղում այստեղ, որ ժառանգաբար անցնում է, մյուս պայմանները, պատճառները նրանք են, որ ասենք օդի կեղտոտվածությունն է, շրջապատի օդի կեղտոտվածությունը, նաև ծխախոտ ծխողների մոտ, երբ որ իրենք են ծխում և շրջապատում, նույնպես չծխողները շնչում են և նույնպես կարող են ժամանակի ընթացքում, տարիների ընթացքում հիվանդանալ այդ չարորակ ուռուցքներով, հատկապես թոքերի չարորակ ուռուցքները, թոքերի քաղցկեղը 20 անգամ ավելի շատ հանդիպում է ծխողների մոտ, քան չծխող անձանց մոտ։ Իհարկե այստեղ մեծ նշանակություն ունի նաև սնունդը, թե հիվանդները, մարդիկ ինչ սնունդ են ընդունում, ինչպիսի սննդատեսակներ, ինչ ձևով են ընդունում, որտեղ սննդի, ես ի նկատի ունեմ, ջերմային մշակումը, երբ որ շատ եռացվում է, եփվում է, դա արդեն բալաստային նյութեր են մնում այնտեղ, թափոններ, և ոչ մի օգտակար վիտամիններ կամ միներալներ չկան, և դա ժամանակի ընթացքում գալիս հասնում են նույնպես չարորակ ուռուցքների առաջացմանը։ Այստեղ մեծ նշանակություն ունի չարորակ ուռուցքների առաջացման հարցում նաև ստրեսային վիճակները, նյարդային գերլարված վիճակներ, ստրեսային վիճակներ, այսինքն այն վիճակը, որ կա հատկապես մեր հայ մարդկանց մոտ, տարագիր, պանդուխտ, թափառական, այսպես ասած, թափառական մի քիչ չի սազում իհարկե, բայց համենայն դեպս տարագիր պանդուխտ վիճակում եղած մարդիկ ավելի հոգսերը շատ է, ավելի մեծ լարված իրադարձությունների, ստրեսային վիճակների մեջ են գտնվում։ Մեծ նշանակություն ունի նաև իմուն սիստեմի վիճակը, եթե իմուն համակարգ օրգանիզմի դիմադրողականությունը ցածր է, ապա դա նույնպես կարող է գլուխ բարձացնել
այն չարորակ բջիջները, ոչ թե բջիջներն են չարորակ, այլ նորմալ օրգանիզմի բջիջները վերածվում են չարորակի, երբ որ մարդու օրգանիզմի դիմադրողականությունը ցածր է լինում։ Ինչպես նաև բազմաթիվ քիմիական դեղորայք, որոնք նույնպես կարող են առաջացնել ժամանակի ընթացքում շատ մեծ քանակությամբ ընդունելու դեպքում եւ տարիներ շարունակ ընդունելու դեպքում արդեն տարեց հասակում կարող են որոշ մարդկանց մոտ առաջանալ չարորակ ուռուցքներ։ Հիմա ես կուզեի անդրադառնալ նշանների վրա, նախանշանների վրա, այն նախանշանները, որոնց միջոցով շատ կարևոր է դա, կարելի է կանխագուշակել կամ այսպես ասած նախնական ախտորոշումը դնել չարորակ ուռուցքներ կա գոյություն ունի այդ մարդու մոտ թե չկա։ Այդ նախանշանների, սիմպտոմների թվին պատկանում են տարբեր տեսակի մարմնի մաշկի վրա եղած առաջացած խալերը, գորտնուկները կամ բծերը, որոնք այդ թվում նաև կանանց մոտ, ասենք կրծքագեղձում, պտուկների շրջանում եղած այդ գոյացությունները, երբ որ այդ բծերը, գորտնուկները, խալերը կամ պտուկները ձևափոխվում են եւ չափերով մեծանում են, դեֆորմացիայի են ենթարկվում, ցայտուն են դառնում, այդ դա նշաններից մեկն է, որը կամ գույնը փոխում են, նշաններից մեկն է, որը ուրեմն կարող է զգուշացման առիթ հանդիսանալ այդ ուղղությամբ մտածելու։ Մյուս նշանը դա մարմնամասերի տարբեր մասերում եղած առանց պատճառի ցավերն են, տարբեր ցավեր են առաջանում, ասենք վերքեր են առաջանում, որոնք շատ դժվար են բուժվում, 2-3 շաբաթում եթե վերքը չի բուժվում, ապա պետք է դա առիթ է հանդիսանում, որպեսզի մտածել, ստուգվի մարդը, տեսնի արդյոք ինչ-որ չարորակ բան օրգանիզմում կա թե ոչ։ Տարբեր տեսակի գնդեր, լամփ, այ ինչպես ասում են անգլերենով, կամ ուռացություն, swelling, կամ մաշկի տակ, որ առաջանում են այդ գնդերը կամ ուռացությունը, ուռաց վիճակը, որոնք պահպանում են երկար ժամանակ, դա նույնպես ահա զանգ է հանդիսանում, որպեսզի մարդը ստուգվի որոշելու համար, կա գոյություն ունի չարորակ ինչ-որ բան թե ոչ, կամ մաշկի հաստացումները մարմնի որևէ մասում, հանգույցների, պնդացումների, պնդացած գոյացությունների ձևով, մարսողական տրակտի խանգարումները, դժվարացած կլման ակտը, նույնպես հատկապես տարեցների մոտ հանդիսանում են ահազանգ ստուգվելու համար։ Աղիների գործունեության տարբեր փոփոխությունները, ինչպես նաև միզարցակման փոփոխությունները նույնպես կարող են առաջանալ, ասենք ենթադրենք մարդու մոտ կա արտահայտված ցիստիտներ, հաճախամիզություն կամ փորկապություն, արտահայտված փորկապություն եւ երկարատև, եւ այդպիսի նման պրոստատիտի երևույթներ, երկարատև, դրանք բոլորը ահազանգ են հանդիսանում։ Նաեւ արյան առկայությունը, ասենք դուրս գալու ժամանակ, աղիների դատարկման ժամանակ, աղիներից, ասենք հաստ աղիքի վերջնական հատվածից, ուղիղ աղիքից արյունահոսությունը, կամ միզարցակման ժամանակ անտեղի առանց պատճառի արյունահոսությունը, եթե դա կապված չի իհարկե ուժեղ արտահայտված ցիստիտի կամ երիկամների բորբոքման պիելոնեֆրիտի հետ, այսպես ասած, կամ նեֆրիտի հետ, ապա պետք է ստուգվեն, պետք է մեծ նշանակություն տալ նաև կանանց մոտ անբացատրելի հեշտոցային արտադրությանը կամ արյունային արտադրությունը, երբ որ լինում է մենոպաուզայի շրջանում կամ մենստրուալ ցիկլից դուրս շրջանում արյունահոսություն է լինում, դա նույնպես ահազանգ է, որ ստուգվեն, տեսնեն արդյոք կա չարորակ ուռուցք թե ոչ։ Կրկնվող տևական գլխացավերը նույնպես պետք է ուշադրության արժանանան անպայման։ Քաշի անկումը շատ կարևոր է, երբ որ քաշը ընկնում է ցայտուն ձևով, բավականին փաունդներ կամ կիլոգրամներ է կորցնում մարդը, նիհարում է, կամ ախորժակի անբացատրելի անկումը, նույնպես կտրուկ անկումը նույնպես ահազանգ է հանդիսանում
որպեսզի մարդիկ ստուգվեն։ Ոսկրային ցավերը նույնպես մեծ նշանակություն ունեն։ Այստեղ միայն ռեմատիկ օսթեոարտրոզի կամ օսթեոարտրիտի հետ չի լինում կապված ոսկրերում այդ փոփոխությունները, այլ կարող է կամ օսթեոպարոզի հետ, այլ կարող է լինել նաև ուռուցքային հիվանդությունների ժամանակ։ Կայուն ցածր ջերմաստիճանը, երբ որ ջերմաստիճանի անկում է լինում 36.6-ից ցածր այդպիսի ջերմություն, դա նույնպես խոսում է, որ կարող է այստեղ պետք է կասկածել, որ ինչ-որ չարորակ բան կարող է լինել։ Կրկնվող վարակները, ինֆեկշնները, ինֆեկցիաները, նաև տեսնում եք ինչքան շատ է ձայնի երկարատև խզոցը, երբ որ ձայնը կտրվում է երկարատև, երբ է մարդը մրսում է, կարող է որոշ ժամանակ կարճ ժամանակով ձայնը կտրվել, բայց երբ որ այդ ձայնի կտրվելը խզոցը երկարատև է, տևում է մի շաբաթ, երկու շաբաթ կամ ամիսներ, այդ դեպքում արդեն պետք է ահազանգ լինի դա հետևել, տեսնել ինչումն է բանը։ Կայուն համառ կամ հազ, ասենք շատ ուժգին հազը, որի մեջ կա նաև այդ խորխի մեջ հազի ժամանակ, երբ որ հայտնաբերվում է արյուն, արյան առկայություն, նաև կայուն համար հոգնածությունը շատ կարևոր է, սրտխառնոցը, փսխումը, ահա այս բոլոր երևույթները ահազանգ են, բայց իհարկե այս թվարկած նշանները հատուկ չեն միայն նախաուռուցքային շրջանին, որ խոսեն միայն չարորակ ուռուցքի մասին, իհարկե կա այդ նշանները կարող են լինել նաև տարբեր այլ հիվանդությունների ժամանակ, բայց եթե կան դրանք կամ դրանցից մեկը կամ մի քանիսը կան, ապա անպայման պետք է սա կասկածի, տեղի կտա եւ անպայման մարդը պետք է ստուգվի բաց չթողնելու համար չարորակ ուռուցքի սկզբնական շրջանը, առաջացումը, անմիջապես ստուգվի, դիմի իր բժշկին, ստուգվի եւ եթե կարիք կա արդեն օգնության բուժման միջոցառումներ ձեռնարկվեն։ Ահա այսպես, սրանից հետո ես կուզեի անդրադառնալ նաև մի շատ կարևոր հարցի, չարորակ ուռուցքների, իհարկե դա բուժմանն է վերաբերվում, բայց մինչև բուժումը որոշ նախերգանք, այսպես ասած, ես ուզում եմ ասել, իսկ մինչև բուժման հարցերին անդրադառնալը մի փոքր գովազդային դաթարի կգնանք, որից հետո կշարունակենք թեման։ Սիրելի հայրենակիցներ, շարունակենք այսօրվա թեման, որը վերաբերվում է ուռուցքային հիվանդություններին։ Մինչ շարունակել, ես ասեմ, որ ուղիղ եթերում է բույսերի աշխարհ հաղորդաշարը, որն իր մեջ ընդգրկում է երկու կարևորագույն հզոր բուժման մեթոդները, դա բուսաբուժությունն է, դեղաբույսերով բուժումը և սննդաբուժությունը, սննդով, ճիշտ սննդակարգով բուժումը։ Եվ ուղիղ եթերում է այս հաղորդման հեղինակ և բարող բժշկագիտության դոկտոր պրոֆեսոր Ռաֆայել Հովանիսյանը։ Սիրելի այնակիցներ, ուրեմն չարորակ ուռուցքների բուժման ասպեկտները, բուժման հետ կապված ասպեկտները պետք է քննարկել, տեսնել այդ ուղղությամբ տարվող ինչ հետազոտություններ են կատարվել, ինչ աշխատանքներ կան։ Աշխարհի խոշորագույն գիտնականները, ուռուցքաբան գիտնականները, ժողովրդական բժիշկները, բուսաբուժները, սննդաբուժները եւ այլ մասնագետներ հայտնում են իրենց նկատառումները, իրենց հարուստ փորձը, որտեղ կարելի է համարել, որ հիմա արդեն չարորակ ուռուցքները նույնիսկ սիրտանոթային համակարգի հիվանդություններից առաջ են անցել եւ առաջին տեղն են գրավում իրենց առաջացման քանակով, իրենց այդ առաջացումը առաջի տեղն է բռնում ամբողջ աշխարհի մասշտաբով։ Հայտնում են, դա վերաբերում է ինչպես հակաուռուցքային դեղաբույսերի որոշակի տեսակներին, տարբեր տեսակի, այնպես էլ տարբեր մեղվի պատրաստուկներին, մեղվի տարբեր պատրաստուկներին, ինչպես նաև դրանց մեջ տեղ ունի գծավոր գինազոխը, պիսակ են ասում, նաև երբեմն որոշ մարդիկ, ոչ բժիշկներ, առաջարկում են մի շարք
պետք է ես ասեմ, որ մի շարք քիմիական ուժեղ ազդող դեղեր են առաջարկում, թույներ, այսպես ասած, որ դրանց միջոցով վերացնեն չարորակ ուռուցքները։ Չնայած դա ես սխալ եմ համարում, դա չի կարելի ժողովրդական միջոցներ համարելով ամեն տեսակի բան բերել մատուցել, պետք է դա մասնագիտորեն լինի, պետք է այսպես ասած հիմնավորված լինի, անօգուտ են դրանց նշանակումները, դրանք խիստ վնասակար են և թունավոր ազդեցություն են թողնում օրգանիզմի վրա, փոխանակ բուժման միջոցառումներ կիրառվեն, ասենք այս դեպքում առանց այն էլ օրգանիզմը տուժում է չարորակ ուռուցքներից, սրանք էլ թողնում են իրենց չարորակ, այսպես ասած, թունավոր ազդեցություն օրգանիզմի վրա։ Պետք է նշել, որ այդ ես ուզում եմ թվարկել մի քանի նյութերի անուններ, որոնք երբեմն որոշ չակերտավոր ժողովրդական բժիշկներ առաջարկում են, դրանք են չարորակ ուռուցքների բուժման համար, դրանք են սուլեման, այդ թունավոր նյութը, սոլանինը, որը գտնվում է արդեն ծլած կանաչած կարտոֆիլի մեջ, այդ սոլանինն են առաջարկում, կամ պղնձարչասպ են առաջարկում, մեդնիկու պարոս, այսպես ասած, կամ առաջարկում են մկնդեղը, կրիսիդը, ցիանական կալիումը, մուխամոր սունկը, որը թունավոր, խիստ թունավոր սնկերի շարքին է պատկանում, կարիճի թույն են առաջարկում, որոշ մարդիկ էլ ինչ-որ Մեքսիկայից բերում են և այլ բաներ, որը չի էլ օգնում շատերին, ես չգիտեմ դեպքերը այդպես, որ վերջին հաշվով վերջնական ելքը մահը չլինի օգտագործելուց հետո, ես շատ ծանր վիճակում են, մեկա կարիճի թույնն էլ չի փրկի, կերասին են առաջարկում, կամ նավթալին են առաջարկում, սրանք վաղուց մերժված են ինչպես գիտական բժշկության, այնպես էլ այլընտրանքային ոչ օրթոդոքսալ ալտերնատիվ բժշկության կողմից դեղաբույսերով բուժող բժիշկների կողմից, որոնք իրոք համարվում են ժողովրդական բժիշկներ, այլ ոչ թե այսպիսի շարլատաններ, որոնք որ առաջարկում են այդ մեթոդները։ Հուսահատված հիվանդներն էլ հաճախ դիմում են այդ թույներին և բառից բուն իմաստով այդպես ախտահարում են այդ բաները, կենսական կարևոր օրգանները, այդ թույները, լյարդը, երիկամները, ուղեղը և իջացնում ավելի շատ օրգանիզմի դիմադրողականությունը տարբեր նյութերի նկատմամբ և բուժման ավելի զորեղ և իսկապես բուժող այդ բաների բնությունից տրված նյութերի, դեղաբույսերի և այլ հանդեպ։ Ուրեմն, իհարկե, որոշակի հիվանդների համար ընդունելի է քիմիոթերապիան և, ինչպես ես արդեն ասեցի, ճառագայթումը, ռադիացիան, սակայն ոչ բոլորի համար է դա պիտանի, քանի որ որոշ հիվանդներ շատեր ունենում են ալերգիկ վիճակ, չէ օրգանիզմը չի ընդունում ուղղակիորեն կամ ընդհանրապես չի ազդում այդ բանը օրգանիզմի վրա։ Մի հարցի պատասխանենք, դուք եթերում եք, լսում եմ ձեզ։ Այո, լսում եմ, խոսեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սիսեռաբուժության մասին ինչ կարող եք ասել։ Գիտեք ինչ, շատ վտանգավոր բան է, կարող է շատերին կամ մի մասին որոշ մարդկանց օգնել է, բայց չեմ կարծում, որ ոտքի վրա ինձ ծանոթ է դա այդ մեթոդը բուժման տարբեր հիվանդությունների ժամանակ, չեմ կարծում, որ ոտքի վրա վերք գոյացնելով և սիսեռը մտցնելով այդ վերքի մեջ, ոտքի մեջ, որ ինձ լիմֆան կամ արյունը գալիս է և իբր մաքրվում է օրգանիզմը, չէի ասի, որ դա նպատակահարմար միջոց է տարբեր այս կամ այն հիվանդության բուժման համար։ Եղավ։ Խնդրեմ, առողջություն ձեզ։ Սիրելի այնակիցներ, ուրեմն ես ասեցի, որ ռադիացիան և քիմիոթերապիան շատ հիվանդներին վրա չի գալիս, այսպես ասած օրգանիզմը ալերգիկ վիճակ է լինում նրանց մոտ և չի ընդունում օրգանիզմը այդ բանը։ Ժողովրդական մեթոդներով բուժումը ամենան նպատակահարման մեթոդն է, ասինքն սննդաբուժությունը, դեղաբույսերով բուժումը և այլ բնական միջոցները, որոնք այդ սնունդը, միրգը, բանջարեղենը, սալատները և այլն հարուստ են վիտամիններով, միներալներով և շատ անհատական ձևով կարողանում են կարգավորել օրգանիզմի վիճակը։ Պետք է նաև ասեմ,
որ այս հարցում նույնպես պետք չի ինքնագործունեություն ծավալել, ինքնաբուժում։ Շատերը երբեմն զանգ են տալիս, ասում են, ինչ բույսեր կառաջարկեք այս կամ այն հիվանդությունը բուժելու համար։ Այն էլ այնպիսի զորեղ, այնպիսի ծանր հիվանդություններ, որոնց թվին պատկանում են շատ-շատ, ես չեմ ուզում հիմա թվարկեմ, ժամանակը քիչ է մնում, պետք չի ինքնագործունեություն ծավալել, որտեղ կընտրեք, կգնա կամ հին բույսեր, կամ կլինի ոչ նպատակահարմար ընտրված խառնուրդ այդ բույսերի միքստը, որը որ չի գա ամեն մարդկանց վրա, չէ, դա համար անհատական ձևով պետք է որոշել, թե որ հիվանդին ինչ տեղաբույսերի խառնուրդ է պետք, բարդություններից եւ մահվան այդ վիճակներից խուսափելու համար։ Երբեմն են նշանակում են նաեւ բիտների, բալզամ կամ սպիրտի եւ արևածաղկի յուղի խառնուրդը, որով էլի ոչ բոլորին է օգնում։ Իհարկե բուսաբուժության հզոր բնական բուժման այդ միջոցը շատ կարևոր է, բայց պետք է անհատական ձևով մոտենալ, ինչպես ես արդեն ասեցի, եւ ինքնագործունեություն կամ ինքնաբուժում չծավալել։ Սիրելի այնակիցներ, ուրեմն հարցը նրանում է, որ կան նաեւ մի շարք բժիշկներ վերջին տվյալների համաձայն նորագույն բժշկության նորությունները, ես երբեմն ասում եմ, ստանալով Բրուքլինից, Նյու Յորքից այդ տեղեկությունները եւ ձեզ մատուցելով, թե ինչ միջոցներ կան նաեւ ուռուցկաբանության բնագավառում, ավստրացի բժիշկ Ռուդոլֆ Բրոյսի մասին եմ ես ուզում ասել, այդ գիտնականը, պրոֆեսորը, բժիշկը, որը 1991 թվին արդեն 87 տարեկան էր, հազարավոր հիվանդներ բուժել է, ովքեր տարապել են քաղցկեղով, չարուրակ ուռուցքներով, եթե եւ վիճակագրական տվյալները խոսում են այն մասին, որ կոնկրետ թվեր են նույնիսկ վերում, որ 45,000 հիվանդ է բուժել ավստրացի այդ գիտնական բժիշկ Ռուդոլֆ Բրոյսը։ Իհարկե, եթե նա կենթանի է, հիմա ես տեղեկություններ չունեմ նրա կենթանին լինելու մասին, եթե 91 թվին նա 87 տարեկան էր, ապա հիմա, եթե կենթանի է, պետք է լինի արդեն 107 տարեկան, եւ տա աստված, որ լինի կենթանի, որ կարողանա ավելի շատ հիվանդների օգնել։ Այդ թվում նաեւ քաղցկեղից բացի նա տարբեր քաղցկեղի տարատեսակները, լեյկեմիա, արյան քաղցկեղ եւ այլն։